Ողջույն։ Ինձանից շուտ բարևը տեսաք ձեզ։ Ողջույն սիրելիներս, դուրս ենք եկել էլի տնից ու գնում ենք այսօր շուկա։ Ասացի չէ, այսօր հինգշաբթի է, երեկվա վլոգում եմ ասել, կարող եք դիտել։ Հա, այս մի շուկա շատ կոլորիտային է։ Հա, մեծ շուկա, վերջապես այնպես է ստացվել, որ Գագոն հինգշաբթի առավոտ գոնե տանն է ու գնում ենք շուկա, մեծ շուկա է, կա շորեր, հագուստ են վաճառում, ամեն ինչ վաճառում են։ Բանջարեղեն։ Հա։ Մի խոսքով գնում ենք այդ շուկան վերջապես, քանի որ շաբաթ օրը, անցած շաբաթ որ գնացել էի շուկա, ինձ զգուշացրեցին, որ այս շաբաթ չի լինելու մեր մոտ շուկա։ Մեր տան հետևը միշտ գնացել ենք միասին։ Հիմա մենք էլ այսօր ու հուսով ենք կա այսօրվա շուկան, գնում ենք մեր կենտրոնում շուկայա։ Ասեմ կներես Էմմա ջան, ասեմ որ իմանան, շուկան շատ նման է մեր տիպիկ հայկական շուկային, շատ աղմկոտ։ Ահա որ տարբերվում է, ես մեր մոտ չեմ տեսել, որ գոռան լիմոնը 1 եվրո, ես որ եկել եմ զարմացել եմ ժողովուրդ, այստեղ գոռում են լիմոն, լիմոն, 1 եվրո, զարմացել եմ, որովհետև Կարում ես այստեղ սակարկես գինը, շատ շատ նման է մեր հին հայկական շուկաներին, երբ որ առատ էր ամեն ինչը, հիմա էլ առատ է, երբ որ ամեն ինչը կար, հիմա ավելի առատ է։ Հա, սակարկեիր գինը, առևտուր, ոնց որ ասում են, առևտուր անեիր։ Դե տեսնենք հիմա։ Տեսնենք կա թե չէ, մի քիչ կասկածում ենք, որովհետև վաղը այստեղ տոն է, Զատիկին են դե պատրաստվում, ինչ որ չգիտեմ իրանց մոտ ինչ տոն է ուրբաթ օրը, կա թե չէ, բայց հուսով ենք լինելու է, ոնց որ կա, հա, թե Նախադրյալները կա, որ կա։ Գոյություն կա։ Հենա դիմացն է երևում արդեն։ Հեսա ցույց տամ։ Հա։ Հա, բայց դիմացն է, մի րոպե, հեսա կամերան շրջեմ, դուք էլ տեսեք։ Մեքենան է խանգարում ուղղակի էս։ Ժողովուրդ չգիտեմ կերևա, հա, ոնց որ երևում է արդեն, բավականին շատ մարդ կա, հա, ոնց որ կա, կա, չէ՞։ Հա, հենա գնում են, սումկաներով գնում են, հայեսակներով։ Գնում են, բայց մենք մտնում ենք պարկինգ։ Ժողովուրդ ջան, այստեղի սկսվում է շուկան։ Չնայած այն մյուս կողմն է կա, մենք էս մի կողմից մտանք ու բավականին շատ-շատ ժողովուրդ։ Այստեղ կոշիկներ ա դեռ։ Այսպես ամեն ինչ վաճառում են, ինչ որ ցանկանաք։ Աչքի դրած է, որ անում բաներ Հա, այս իրանց ֆիրմայից էլ կա, սրանից 50 ա մեզ գթալներից, գթալը խառնիչ ա, չգիտեմ։ Այս խանութից է եկել էլ, բայց այստեղ է կա։ Ամեն ինչ էլ կա։ Մի ժամանակ, ասենց Հայաստանում, չէ, Հայաստանում, հա, ճիշտ է։ Հայաստանում բան էր, սենց ծախում էին, չէ՞։ Գնում էին։ Այ, այ։ Հա, ինչ ես գտել։ Սխտոր ունենք, սխտոր ճզմիչ։ Ցած։ Սա ավելի լավն է։ Հա։ Դե լավ ունենք է։ Տեղ էլ չունենք։ Այս կապսներ են վաճառում։ Կա սպիտակ ձու։ Բայց ոնց որ բադի լինի։ Բայց բանա, ես գիտեմ, անցած տարի էլ եմ տեսել։ Ուղղակի չեմ ուզում քիչ մոտիկ գնամ նկարեմ, շատ ժողովուրդ կա։ Ի բադի ձու ա, գաք, ճիշտ ես ասում։ Ժողովուրդ, այնքան մարդ կա, տեսեք։ Այս է զիզեր ելակ էր։ Սորտը ելակի, տխս համով, ա։ Այս Չեմ սորտը։ փորձել ու հրապուրիչ չի Տեսքը տեսքը։ հա, բայց տեսես, էժան էլ է, 1.5 եվրո է։ Բայց չգիտեմ, համով ա թե չէ, բայց այստեղ անգամ անկողնային պարագաներ են վաճառում։ Շորեր։ Չգիտեմ ժողովուրդ, տեղ ձայնս ինչքանով լավ կլսվի, որովհետև շատ-շատ աղմուկ է։ Հա։ Տեսեք, այստեղ գոռում են, իմ ասածը։ Սարքում են, մեր մոտ ակցիա է, էժան է։ Էսի մեր մեծ շուկան է, այն փոքրիկը չի, մեր տան հետևի։ Կիվին 4.95, հենց չի որ խանութից տարբերվում է։ Էլ արդեն փաթեթավորած, մի փոքր էժան գնով վաճառում են, բայց որակը այդքան էլ լավը չի լինում։ Մինչև փողոց ծայր, այսինքն շուկայի վերջը եկանք, հիմա բարձրանում ենք մյուս ծայրը։ Տեսնենք մի հատ ծանոթանանք ինչ կա, չկա։ Ես չեմ ուզում գամ այս շուկան, մենակ մի բանի համար, որ այս շուկան գտնվում է քաղաքի հենց կենտրոնում։ Հա, էս է եկեղեցին է, նայեք ժողովուրդ, մենք միասին եկել ենք Զատիկին, Շատ շատ են Զատիկին չէ։ տատիկ պապիկները, որոնք դժվարանում են քայլելը ու իրանց այդ բաներով ես չեմ Վարսակներով։ մեղադրում, իրանց համար շատ հարմար է, բայց մեր համար անհարմար է, իրանք տանում են, չեն կարող շարժվել, չես կարող անցնել կողքներով։ Տատիկ պապիկ են, պետք է հարգենք։ Բայց դե մեծ են տարիքով, պետք է հարգենք։ Չէ, այստեղ շատ ժողովուրդ է բնականաբար լինում, մեծ շուկան է, շատ ժողովուրդ է լինում, գա մանդարինը լավ է, չէ՞, հələ նայի, թե փափուկ է։ Հա, փափուկ է։ Չես գնում, ճմռթկած մանդարին է սա։ Դե արդեն ապրիլն ենք էլի։ Դե գնացինք են կողմը կնայենք, լավ։ Այն խնձորը լավն է լինում։ Էս? Հա, Բայց սա խփած է։ խփած է։ Տես կարանք ջոկենք, բայց համով է լինում էսի։ Հա, չէ, լավ է, չէ։ Հա, վար են կողմը նայենք։ Սա խփած է։ Հա։ Լավ։ Վար են կողմը նայենք։ Էս էլ, չգիտեմ, էսի լավն է, բայց էդի լավն է։ 3,30. Ahí a la mesa. El modelo que quiera. Այդտեղ արդեն հագուստների բաժինն է ու այդքան մարդ չկա։ Ծաղիկի բաժինը։ Հա, մարդիկ գալիս են մերկի բանջարեղենի, մենք ծաղիկի ենք վազում։ Այդտեղ էլ ենք, է, տարբերվում։ Մի խոսքով, ինչ որ ցանկանաք, կարող եք գտնել այս շուկայում։ Ահա, ծաղիկ կա, բայց ուրիշ տեղ էլ կա, գաք ծաղիկ։ Ծաղիկ կա։ Հա, 5 եվրո։ Niña, niña, los rosales y Կակոն ուր գնաց, վազե, ինչ որ բան է տեսել։ Կակո, այս ի՞նչ է։ Որը։ Այս դիմացինը, չէ, հետևի կողքինը հակածը։ Այնտեղ էլ կար փունջը։ Հակաչ, տյուլպան։ Չէ։ Լիլիա։ Հա, լիլիաները։ Հենա, հենա, այդ կնոջ ձեռքին է։ Այնտեղ էլ կար, 5 եվրո էր։ Կակաչները փոքր է, չէ, գլուխը շատ։ Ուրիշ տեղ է կա, գիտես, ծաղկի խանութ։ Արի Որտեղ գնանք է նայենք։ այս տեղը։ Այդտեղ է։ Շատ սիրուն է, ժողովուրդ։ Օրխիդեաները։ Շատ Դե արի մենակ սիրուն է, առաջ շատ։ գնանք այնտեղ էլ։ Հա, գնացինք են կողմն էլ։ Այստեղ պայուսակները, տարբեր տեսակի, տարբեր մոդելի։ Ահա, ամբողջը հագուստ է։ Ամեն ինչ կա։ Այստեղ բարձերը, սրբիչներ, Ամեն ինչ։ Ամեն ինչ կարելի է գտնել այս շուկայում։ Բավականին լավ բաներ լինում է, եթե մեր դեմ ասած արագ չգնանք, ոնց որ Գագոն վազում է, մի քիչ նայելով, ուսումնասիրելով գնանք, ամեն ինչ կգտնենք այս շուկայում։ Տեսնում եք, որ գոռում են։ Այդտեղ էլ կա ծաղիկներ, հուսով ենք այսքան ճանապարհը որ եկանք, հաջող ծաղիկ ա լինելու։ Հանգակ, իզուր ենք եկել, թե։ Ման են գալիս։ Աստված իմ սիրուն, վարդերը, եթե չլինի վարդ կառնենք մեխակները։ La albahaca tienes a 2,50. Չկա։ Ես տենց հույս ունեի, որ լինելու է շուկայում լավ կակաչ։ Կակաչ չկա ընդհանրապես։ Ուրա, գտանք։ Փոքր է էլի, ոչինչ։ Ափսոս։ ¿Tienes otro color? Jefe, ¿tienes otro color? ¿No tienes otro color? Այստեղ մեխակներ ա, չեմ ուզում մեխակ, չեմ ուզում։ Այ նրանք սիրուն են, կարամ ինչ-որ մի բանի մոտ էդի վերցնենք, կակաչը լովը չէ ժողովուրդ։ Այստեղ էլ այս տեսակի մեխակներն են, չեմ ուզում։ Այս ինձ փնջի հետ կարամ դնենք։ Սիրուն կլինի նրան։ Ես ասում եմ, կարող է այն որ գունավոր կա նրանց հետ։ Սրանք։ Հա։ Սրանք ներկած են, սրանք բնական չեն։ Հա։ Վարդերն էլ են սիրուն, հա։ Սպիտակ վարդերը։ Սպիտակ վարդը այդտեղ չամնում է։ Արի, հա, լավը չէ, արի սրանից վերցնենք, հետո մի բան։ Լիլիա։ Հա, լիլիա լավը չէ, Լիլիա սիրուն կարող է չէ։ մի հատը բացվի, մնացածը չէ։ Հա։ Լավ չէ։ Իսկ որ այսինց եկալ ենք։ Այ դրանից ու էսի։ Հա։ Հա, վերցնենք։ Վերցնենք։ Հələ բռնի էսի։ Էս ինքն երկար ա գնում, Կակո։ Որը։ Էսի։ Հա, էդի երկար ա մնում, էս էլ ա երկար մնում, դրան ա։ Ուզում ես երկու հատ դրանից եկալ եմ։ Երկու հատ քրիզանտեմա եկալ եմ, մեկ էլ էս։ Հա, ուզում եմ, որ զատիկին ժողովուրդ ծաղիկ ունենանք։ Չգիտեմ ինչի այս տարի ծաղիկ եմ ուզում։ Այստեղ շատ-շատ են գնում ծաղիկներ, բույսեր, տան ծաղիկներ, պատշգամբում։ Արդեն սեզոնը բացվեց։ Ուրցը։ Ուրցը։ Ուրց։ Համեմունքների հոտ ա գալիս, դափնու տերև։ Ուրց, դափնու տերև, համեմ, Ամեն ինչ կա։ նանա։ Դեռ էս մյուս փողոցով էլ կա շուկան, բայց այդքան չենք խորանում ժողովուրդ ջան, Գագոն ինչպես միշտ տապում է։ Ես մենակով մի օր կգամ, միասին կնկարենք։ Մենք այս ճանապարհով գնում ենք։ Ժողովուրդ, մարդիկ մի բանջարեղեն են գնել, մենք ծաղիկներ։ Ծաղիկի համար էի շատ է եկել։ Իհարկե կակաչ էի ուզում, բայց չկար։ Չինչ, լավը չէր։ Վարդերն էլ արդեն թռում էին, որոշեցինք այսպիսի փունջ հավաքենք։ Անգամ բիժուտերիա են վաճառում այստեղ։ Էսի այն բակն ա, ժողովուրդ, որ Ծաղկազարդի օրը տոնակատարություն է լինում։ Տեսեք, սա եկեղեցին ա, այսքան մասը տոնակատարություն, հիմա շուկա ա։ Այս եկեղեցին էր, որ եկել էինք։ Հիմա տեսնում սենց բեռով բարձով դարձի պես էլ ավտոն մեքենան պարկինգում ա։ Հա, հիմա արդեն մոտիկ ա։ Մոտիկ է, հա, բայց կարանք մի ինչ-որ բան միրգ գոնե առնենք։ Հա։ Վազեցինք ծաղիկներն առաջինը առանք։ Ասես խառնաշփոթ շուկա է մեր մոտ։ Ժողովուրդ։ Լիքը, լիքը մոտ, լիքը։ Ամեն ինչ վաճառում են, հա։ Ինչ ես տեսել։ Ինչ ես տեսել։ Հարմար կլինի։ Չէ, չէ, ինձ դուր չի տալիս։ Իսկ սենց բան մեզի պետք չի։ Լավ, լավ որակ է։ Բարակոտ է երևում, Շատ բարակ է։ Դե, չէ։ Հիմա արևի տակ փայլում էլ է։ Հա, չէ։ Խմորի Բարակո, խմորի ռեշտա համար, հա։ սարքելու, մակարոն սարքելու բան է, սարք է։ Հա, գիտեմ, մեծն էլ ա լինում, այստեղ է բաժակներ։ Չէ, էսի ավելի շատ արաբական ոճ է։ Հա, տես, ոնց են գնում, հա։ Դե իրանք Porque si no, malamente, niño. Tengo feísimo, pa, voy a tirarlo todo. Այստեղ ամեն ինչ կգտնես։ Եկանք նորից նույն տեղը, աղմկոտ։ Այստեղից մի փոքր միրգ առնենք ու գնանք տուն։ 16.99. Մանգոն երկու հատ է 3 եվրո։ Բայց փոքրոտ է, մեծ չի։ Այստեղ կա տանձը ընտրում։ Que le aproveche, ¿no? Ժողովուրդ ջան, մենք դուրս եկանք շուկայից, մի երկու բան գնեցինք ու որոշեցինք, որ մենք ավելի լավ է գնենք խանութից։ Չէ, այստեղ շատ լավ է։ Ուղղակի գիտես ինչն է։ Չենք կողմնորոշվում, ինչ գնենք։ Բացի այդ Լիքը մարդ։ պատիկները այնքան դժվար են քայլում։ Մի բողոքի տատիկ Չեն բողոքում։ պատիկներից։ Ուղղակի վախենում ես կողքներով անցնես։ Հա, որոշեցինք, որ իրոք, հա, այսպես պետք է գնանք, ավելի լավ է խանութից գնենք, գնել էլ էապես չի տարբերվում, կարևորը ես իմ ծաղիկները գնել եմ, ժողովուրդ։ Ճիշտ է, չգիտեմ ինչի կակաչ էի ուզում, բայց լավը չէր, դուք էլ տեսաք, Վարդնե կակուն ասաց լավը չի։ Դեր հիմա գնում ենք, հիմա գնում ենք բան, Զեյթունի խանութը։ Հա։ Գնում ենք Զեյթունի խանութ, ժողովուրդ։ Դուրս եկանք, ժողովուրդ ջան, ու գնում ենք այն խանութը, որտեղ վաճառում են զեյթուններ։ Շատ Մենք համեղ ու շատ լավ մի անգամ զեյթուններ։ անցած տարի գնացել ենք ձեզ հետ միասին, տարբեր տեսակի, այստեղ շատ համով է զեյթունները, սարքում են, պատրաստում են ու կանաչ զեյթունը մարինադ, տարբեր տեսակի մարինադով են պատրաստում, շատ-շատ համեղ է լինում։ Հենց այս խանութն է։ Ուղղակի մեծ ավտոն փակել է։ Հիմա տեսնենք, ավտոն հանեցինք, բայց տեսնենք հիմա այստեղ որտեղ ենք կանգնում։ Այսօր շուկայի օրերը ընդհանրապես տեղ չի լինում, դե առանց էդ էլ սա կենտրոն է, տեղ չկա կանգնելու, նեղ-նեղ փողոցները, միակողման, ինչպես տեսնում ենք, էս թե չես կարա կանգնես։ Այն դիմաց չես կարա։ Ժողովուրդ, տեղ չկար կանգնելու ընդհանրապես ու որոշեցինք դա էլ Մերկադոնայից գնել։ Իհարկե ոչ այսօր, այսօր չեմ գնա, գոնե մի օր հանգիստ ենք Մերկադոնային։ Կգնանք, վաղը փակ է, շաբաթ օրը երևի հավանաբար։ Դա էլ կգնենք Մերկադոնայից, որոշեցինք, որովհետև ընդհանրապես տեղ չկար կանգնելու։ Էս իմ Զալանդոյի ընկերն ա Գագո, բերում էր Հա, Զելանդոյի։ ճանաչեցի։ Այստեղ իմ ընկերներից ես հանդիպեցի։ Արդեն դուռը որ բացում էի, գիտեր, ասում էր՝ «Հոլա, Էմմա»։ Մի խոսքով, ընկերներիս էլ տեսա, ընկերոջս էլ տեսա։ Հիմա գնում ենք տուն։ Գնում ենք տուն, հա, քանի որ մեզ հետ ծաղիկներ կան ու ծաղիկները կարող է ճանաչել։ Հա, այստեղ Գագոնի փոքր էլ բարկացավ իսպանացու հետ։ Ճանապարհի համար իհարկե։ Մի խոսքով չգիտենք Ուզում որ էինք մեկն էր անեինք։ ճիշտ։ Հա, ուզում էինք անկեղծ պարկով կանեինք, բայց ինքը տեսավ որտեղ չկա, դրա համար որոշեց, որ պետքա ինքը անցնի։ Հա, ինքը որոշեց այդ ձև։ Մի խոսքով տարաձայնություն եղավ, Գագոնը ջայնեցավ, ասում եմ գնում ենք տուն։ Փոխանակեցինք հայ իսպանական ֆոլկլորի։ Որը այդ պատճառ եղավ ու գնում ենք տուն։ Էլ չկանգնեցավ, ջղայնացավ։ Չէ, Գնում ենք խնդիրը տուն։ դրանում չի, որ վերցնես, ենթադրենք, ասենք, այս խանութի տեղը սրճարան, հա, ու միակողմանի ճանապարհ, իրանք կանգնում են, իջնում, սուրճ են խմում, գարեջուր են խմում, դա իրանց համար նորմալ է։ Դե։ Խոսքով։ Ոչինչ։ Այդպես էլ ա լինում։ Այստեղ մինչև տուն գնալը որոշեցինք գանք բենզին էլ լցնենք։ Ու բենզինի գինը իջել է մեր մոտ։ 1.450 կա։ 1.40։ 1.40։ 1.70, 1.90։ Հա, տարբեր են, բայց համեմատած իջել է, չէ՞, գինը։ Հա, հա։ Համեմատած իջել է ժողովուրդ։ Որդ մենք պատահականորեն որոշեցինք, այստեղ մոտիկ էինք, եկել ենք մեքենա նայելու, մինչև տուն գնալը։ Այստեղ նայենք խանութ է, ինչ որ մեկ էլ Toyota-ի խանութն է, ուզում նայենք։ Դուք էլ երևի մեզ հետ միասին, եթե թողնեն, կնկարեմ իհարկե։ Այստեղ մեքենաները այսպես դրված են։ Գագոն Mitsubishi է ուզում, հա, Mitsubishi ես ուզում։ Հա, այսը վաճառվել է։ Mitsubishi է նայում։ BMW չես նայում, ճիշտ է։ Հա, քիչ հարմար մեքենա է ուզում։ Այստեղ Mazda է տեսել։ 15 թիվ։ Հա։ Հա, 15 թիվ է։ Այն ավտոն հին էր, այնեք չենք էլ նայել, սիրուն էլ չէր։ Օրինակ ինձ այս էլ դուր եկավ, որ վաճառված է արդեն։ Էսի դուր եկավ ինձ, որ վաճառված է։ Լավն է։ Հա, Mitsubishi-ն էլ Mazda-ն էլ համարյա նույն որակի մեքենաներն են։ Հա։ Այդ այստեղ Suzuki-ա չենք ուզում, BMW չես ուզում, չէ՞։ Չէ, չէ։ Գագոն BMW չի սիրում։ Ցածր ավտո էլ չի սիրում։ Չէ, իմ ֆիգուրայից ելնելով շատ անհարմար է նստել իջնելը։ Ժողովուրդ ջան։ Տեսնենք այստեղ ինչ կա։ Volkswagen-ը այստեղ։ Այստեղ ինչ է։ Suzuki-ը։ Էլի Volkswagen, բայց փոքր է։ Դե ինչ է նայում Ford։ Ford-ը նայում։ Որ թիվ էր։ Ford պրինցիպիալ չեմ ուզում։ Ford չես սիրում։ Պրինցիպիալ։ Թույլ։ Հա, այն մեքենան չի։ Հա, Ford-ը թույլ մեքենա է։ Իմ համար ես Փաստորեն։ Էս շատերն են, չէ, հավանում BMW, իմ դուրս չի գալիս։ BMW։ Հա։ Ինչքան է, 15900։ Դե բնական է, սա նոր չի, նոր նոր։ Այս դրսում դրվածները նոր մեքենաներ չեն։ 15, 16, այդ թվերի 18, նայած, այդ թվերի մեքենաներ են։ Ասել է BMW։ Հա, Նա Էմա ջան։ ասա։ Հիմա եթե ես 21900 եվրո, ենթադրենք 900-ը հանենք, 21000 պիտի տամ, առնեմ 18 թվի BMW, Ահա։ չէ՞։ Ու ինքն էլ բանա X2 մոդելն է։ Հա։ Ես կառնեմ այս նույն գնի վրա մի 6000 էլ կավելացնեմ, կառնեմ 24 թվի Volvo, Հա, 20000 կիլոմետր քշած։ դե հա, ավելի լավ։ Ավելի լավ է նոր մեքենա լինի։ Ինչքան թիվը նոր լինի, այնքան ավելի լավ։ Audi։ Վերջ։ Հա, գնացինք։ Այստեղից գնացինք ժողովուրդ։ Այն խանութի ներսը չենք մտնում։ Չէ, Toyota-ին ես ուզում նայես։ Հա, Toyota-ն հատ նայենք։ Անկեղծ Կակոն մեր մեքենան շատ է հավանում, շատ է սիրում ինքը այս մեքենան։ Ուղղակի արդեն խնդիրներ են առաջանում մեքենային ու բավականին մեծ ծախս է լինելու, քանի որ թիվը արդեն հին է, որոշում ենք, որ ավելի լավ է այդ թիվը, այդ ծախսը չանենք այս մեքենայի վրա, որտեվ անիմաստ է լինելու հետո։ Դրա համար, չգիտենք, դեռ նայում ենք։ Դեռ տեղ ենք ման գալիս, որ կանգնենք։ Հա, դեռ տեղ ենք, չես կարա իրանց բակը մտնես, Toyota-ի։ Չէ, ոնց որ տեղ չկա։ Հա։ Այստեղ ավտոբուսը։ Այս ավտոբուսի տեղն է կանգառը։ Նա հիմա կֆռեմ, իմ կողմը դիմացի մայթը։ Հա։ Տեղ չկար այստեղ կանգնելու, բակում էլ տեղ չկար խանութի Toyota-ի։ Այստեղ մենք դեռ տեղ ենք ման գալիս, ժողովուրդ ջան։ Ոչ էլ, չգտնենք, գնանք տուն։ Այստեղ ամենուր է քանդածը։ Արի Carrefour-ի բակում կանգնենք, մի հատ անցում ենք անցնելու։ Տենց էլ անում ենք։ Այստեղ կկանգնենք, կգնանք Toyota-ի խանութ։ Դիմացը Toyota-ի խանութն է արդեն։ Չկա այս կողմը տեղ կանգ, հեսա։ Այս էլ Toyota-ի խանութն է։ Գիտեր, Արստան, ես ուզում Toyota-ի, այստեղ էլ խանութ է Toyota-ի։ Այստեղ, այս չգիտեմ ինչ մարկայան է, Toyota-ի որն է նայում, 22 թիվը։ Հիբրիդը 37490։ Մեծ ավտո է։ Բավականին մեծ մեքենա է։ Դե մեջ երևում է, թե չէ։ Շատ մեծ չի՞ կա։ Չէ, շատ լավ է։ Լավն է, տեղդ գալիս է։ Առնում ես։ Հենց հիմա։ Լավ ես զգում քեզ մեջը։ Հա։ Քանի ինքը չկա, մի հատ մեջը նկարենք։ Հա, սովորական է մեջը։ Ya puede ir. No, no, está arrancado. Está arrancado. Sí, hay que poner Ah. ready. El coche está en marcha. Ինքը հիբրիդ է մեքենան։ Ինձ էս մեքենաներն էլ են դուր գալիս, բայց Կակոյին չէ։ Կակոյին դուր չեն գալիս, սա ավելի մատչելի է։ 25990, 26000, բայց 23 թիվ է սա։ RAV4 Toyota, էդ է նայում, այդ մոդելն է ինքը նայում։ Այս էլ է լավ է։ Այս էլ է լավ է։ Այստեղ այսքան լավ մեքենաներ է։ Հա, չէ, այն կողմն էլ կա։ Այս էլ է հիբրիդ։ Tengo otro, más Այս էլ է լավ, բայց արդեն վաճառված է։ Նույն մեքենայից է, ուրիշ գույնն է։ Ասաց վաճառված է սա։ Այնտեղ էլ նորից կա։ Սա ավելի լավ էր, բայց ավելի թանկ իհարկե, 25 թիվ է։ Շատ լավն էր իմիջիայլոց։ Արժեքը 43500 եվրո։ Բայց սա լավն էր ավելի։ Գույնն էլ էր լավը։ Չնայած 3 տարվա տարբերություն էր։ Դեռ նայում ենք, ժողովուրդ ջան։ Դեռ նայում ենք մի քանի մեքենաներ։ Այս է Lexus-ը։ Toyota-ինն է, ճիշտ է, Lexus-ը։ Այս է Lexus-ը։ Entrada 17.000. Sì, sì. Սա Lexus-ը։ Սա էլ է լավը։ Մյուս կողմից բացվում է։ Այս սրա մեջը ավելի սիրուն է, չէ՞։ Հա։ Սրա մեջը ավելի սիրուն է։ Էսի որ թիվ էր։ 26։ Հա, զգացվում է, որ նորը լավն է ավելի։ Գինը ինչքան էր սրա։ 53 000, ամիսը 495 եվրո։ Ահա։ Պարզ է։ Էսի լավն էր։ Հա, էս է գինը։ Էսի լավն է, ժողովուրդ, էսի ես էլ հավանեցի։ Yo tengo 5.000, por ejemplo. Իրոք լավն էր էսի։ Lo llevo por la entrada de 5.000. Y después, Entonces, pues serían Սա իրոք լավն էր։ Menos entrada, serían 250, Սա ես էլ հավանեցի։ 300 euros más. De cuota serían unos 800. Más o menos. Այսը նոր ավտո է։ Զգացվում է նոր է լրիվ։ Los dos es Այս էլ ինքնամասը։ Երկուսն էլ լավն էին, կարող են երկուսն էլ դուր ա եկել, բայց ինձ չգիտեմ ինչ է սա դուր եկավ ավելի շատ։ ¿Qué coches tenemos? Կարող կարծես թե սա հավանել Toyota RAV4-ը։ Սա է հավանել, բայց ես ոնց որ Lexus-ը։ Ժողովուրդ, դուրս եկանք մեքենայի սալոնից, խանութից, սալոնից։ Լավն էր, երկու մեքենաներն էլ շատ լավն էր։ Գտանք, մեքենա ճարեցինք։ Ճարեցինք։ Մնաց փողը։ Լավն էին, դեռ նայում ենք, դեռ մի քանի տեղ էլ իհարկե պետք է նայենք։ Ցանկություն ունենք։ Ոյ, այստեղ վթարի ենք ենթարկվում, առանց նայելու հետ էր գալիս։ Իհարկե ցանկությունը կա, որ փոխենք մեքենան։ Ավելի ճիշտ, ցանկությունը մեքենայից է կախված, որ մենք ստիպված ենք այդ անում, քանի որ ասում եմ արդեն Չէ, մեքենան արդեն 21 տարվա մեքենա Հա, է, հին մեքենա է։ բավականին ծախսեր կա վրեն անելու։ Ու որոշել ենք, որ այդ ծախսերը այս մեքենայի վրա էլ չարժե անել։ Տեսնենք ինչպես կստացվի։ Ամեն դեպքում դեռ նայում ենք։ Մինչև օգոստոս մենք հələ ոչ մի մեքենայի մասին պետք է չմտածենք։ Մինչև օգոստոս։ Ինչի՞ մենց մինչև օգոստոս։ Դե, աշխատանքի կոնտրակտը պրծնում է օգոստոսին։ Այստեղ մի փոքր խնդիր էլ կա Գագոյի կոնտրակտի հետ։ Օգոստոսին վերջանում է, մենք պետք է, եթե երկարացրեցին, Նոր այդ վաղտ արդեն նոր այդ ռիսկը ժամանակ, հա, կվերցնենք։ այդ ժամանակ արդեն ռիսկ անենք։ Այ, Հա, այդ էլ կա։ կարանք հիմա վերցնենք, 4 ամիս հետո չերկարացնենք, կանգնում ես արդեն փաստի առաջ։ Դա էլ կա, դրա համար էդ էլ է մեզ մի փոքր կանգնացնում, դեռ նայում ենք։ Դեռ նայում ենք, ուսումնասիրում ենք։ Դե ավելի գերադասելի է իհարկե խանութից գնելը։ ու այս անգամ ուզում ենք նոր մեքենա գնենք, որ մի քանի տարի չմտածենք մեքենայի մասին։ Չէ, էս էլ մենք որ գնել ենք 4 տարի, հա։ Բայց 4 տարվա մեջ մենք այդքան ծախս չենք արել, ուղղակի նոր արդեն ծախսերը դուրս են Արդեն, եկել, հա։ հա։ Ամեն դեպքում այս մեքենայից շնորհակալ ենք։ Հա, անչար։ Մեզ լավ ծառայել է։ Ժողովուրդ, էս մեր մոտի ծառը։ Այսից ավելի լավ է երևում։ Մենք արդեն մինչև խոսացինք, հասանք տուն։ Այս էլ մեր շենքը։ Բաժանորդներ ջան, Մենք արդեն տուն ենք վերադարձել։ Հա, մինչև ծաղիկները ջրի մեջ դնելը, մենք պետք է նրանց մի քիչ մշակենք, որպեսզի երկար մնան։ Թեպետ մենք ընտրել ենք այնպես ծաղիկներ, Երկար են մնալու։ Հա, երկար են Հա, մնալու։ ու հետը տվեցին նյութ, որ լցնենք ջրի մեջ, որ երկար մնա։ Նախապատրաստենք։ Կողքից ուշումներ են անում։ Դա մեր Իսկ մայրիկս ասում է, լավ է, լավ է, շատ մի նոսրացրու։ Մեր նորաստեղծ YouTube-ի աստղը։ Տեսար, մամ, որ լավ էր, որ նկարվեցիր։ Հուշումներ են անում։ Սկզբից չէր նկարվում, ժողովուրդ։ Մոռանալով, որ ես Հիմա արդեն փորձ ունեմ։ Հա, Փորձը Մի րոպե, ես այս սարքի մեջից հանեմ։ Այսպես նկարեմ։ Ավելի լավ է, մի քիչ իջավորի չասես, ավելի լավ կլի։ Ահա, այստեղ ծաղիկներն ա մշակում։ Մինչև հասանք, մինչև գնացինք խանութ մեքենայի, բայց էլի լավ մնացին։ Շոգ ա մեր մոտ իհարկե։ Լավ մնացին։ Հա։ Ու բայց ոնց որ երկրորդ անգամ ա որ տվել են այս նյութից։ Ես ուզում եմ ցույց տամ ձեզ։ Րոպե որ կարողանամ։ Ահա։ Այ, այսպիսի նյութ են մեզ տվել, որ ավելացնենք ջրի մեջ, հենց ծաղիկների համար ա։ Այս ձեռքս կարմրեց։ Ժողովուրդ։ Ինչ-որ մի ծաղիկից թացացել է, Գույնը։ գույն ա Ա, տալիս։ ներսը կարող է գույնը, նայեսի ներկած է։ Հա, տեսեք, այսի ներկած է։ Հա, իմ ձեռքն էլ կարմրեց։ Ո, ձեռքս էլ ոնց կարմրեց այս, որ այս մասը։ Տեսեք, խոնավ է այստեղ, կարմրեց։ Ասում ինչ ա ձեռքս։ Մի անգամից կարմրեց։ Լավ, մենք ծաղիկները մշակենք։ Մշակենք և կվերադառնանք Արդեն փնջով։ Փնջով, եթե։ Նախքան ծաղկեփունջը հավաքելը, մեզ տվել են ծաղիկի վիտամին, որպեսզի ծաղիկը երկար մնա, սնուցում։ Հեսա մեր ավելի ճիշտ։ ծաղկեփունջը արդեն, բայց ուզում ենք այս տերևներից էլ տեղավորենք մեջը։ Բայց սա, ասեմ ձեզ, հարգելի բաժանորդներ, էսի, էս որ տալիս են, էսի ավելի շատ գլյուկոզայի նման ինչ-որ բան, հա։ Երևի որ Հա, երևի որ երկար։ Որ երկար։ Սնուցում ունենա, թե չէ ջրի մեջ, Ինքը սնունդ արդեն չի լինի։ սիրուն է, շատ սիրուն է։ Սպասեք, այս տոպրակի մեջ աղբն եմ նետել, ահա, էսի հավաքեմ, որ տեսքը չկորցնի։ Ինքը արդեն շատ սիրուն է։ Մենք սիրում ենք, որ տանը միշտ ծաղիկ ա լինում։ Բոյը կտա, չէ՞, Գագո, մեր ծաղկամանին։ Հա։ Կկտրենք, եթե բան չլինի։ Ոչ, չէ, ծաղիկը նենց բան ա, որ ինքը նախ մի փոքր ասեմ բաժանորդներին, բաժանորդներ ջան, ես չեմ ծնվել ամեն ինչը իմանալով։ Ես ապրել եմ նախկինում Շվեդիայում, ունեցել եմ ծաղիկի և նվերների խանութ, որտեղից եմ որ գիտեմ, որ ծաղիկը ոնց է խնամվում։ Եվ դրա համար փորձում ենք հավաքենք մի գեղեցիկ ծաղկեփունջ։ Էվկալիպտի տերևներով։ Էվկալիպտի տերևները, էսի։ Այո։ Ես ոչ մի բանը չգիտեմ այդ ծաղիկներից։ Անուններն երևի չեմ հիշում։ Չէ։ Ճիշտ է, համապատասխան չի, բայց դե հիմա փորձում ենք։ Հա, մի քիչ կտրենք կակ։ Երկար չեղավ։ Չէ, չէ, երկար չի։ Հա։ Լավ։ Ինձ թվում է մի քիչ պետքա ծաղիկը կտրենք։ Էմմա ջան, վերջում թող Լավ։ հա։ Թվացյալ բաները վերջում։ Վերջում։ Լավ։ Լավ, մենք մի քիչ հավաքենք, ձեզ հետո ցույց կտանք։ Էս էլ է նույն էվկալիպտի տերևներն է։ Ներկած, բայց հաստատ Ներկած։ ներկած էր, որովհետև տեսեք, ձեռքիս գույնը։ Պրոստը էս գույնը առա, որովհետև էսի սպիտակի հետ շատ սիրուն Հա, կլինի։ ինձ թվում է սիրուն է լինելու։ Այստեղ դեռ շարունակվում են դիզայներական աշխատանքները։ Ժողովուրդ, բայց ոնց որ սիրուն է լինում։ Այ էսա մի քիչ ոնց որ խանգարելու կաք։ Ահա։ Բոլոր իսպանացիների տները այս սրանք, այս սրանք, մենակով առանց ծաղիկների։ Այ այսպես կա միշտ չորացրած։ Շատ են սիրում իրանք։ Էդի մի քիչ կտրի։ Չէ, լավ է, լավ է։ Չէ, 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 մի քիչ։ Որ հավասար լինի։ Պետք չի հավասար։ Պետք չի հավասար։ Պետք չի հավասար։ Ով ավտոյից փողը նրանց։ Չորացիր։ Կտրել, կտրեցիր։ Հիմա Հա։ Ինձ թվում է այս կանաչը ավելի շատ է, քան թե ծաղիկը կա, արդեն կծաղիկ դիր։ Ես մի քիչ հուշ եմ, էլի, Ինձ թվում է դիզայներին։ այսի Սպասեք, ես դնեմ ստենդի վրա, շտատիվի վրա հեռախոսը։ Ես էլ մասնակցեմ դիզայներական աշխատանքին, ժողովուրդ։ Հələ մի հատ իրան պտտի հելա։ Պտտեցի։ Ասում ձեզ էլ այրեմ, ժողովուրդ ջան։ Ուղղակի այս էս չեմ ուզում սրանք կախ, ուզում այս սենց լինի, կա։ Այդպես չի լինելու երևի։ Ինչի՞։ Որովհետև Իսկ եթե այս էս ծաղիկների մեջ Դե որ մտցնենք արդեն երևում է, որ փաթաթվում է, այն մեկը Ոչինչ։ կախվելու է նրան։ Ոչինչ, ոնց որ մենք տարբեր Էմմա դիզայներական ջան, չէ, ճաշակ ունենք, հա, ծաղկի ոնց փունջը որ պիտի Չէ, Մի հիմա հատ մի ստիպի, մի կանացի բան արա։ Ասեք, որ սենց սիրուն։ Պիտի բնական երևա, ոչ թե մեկը մեկին կապ տալով։ Բայց սիրուն լինի։ Հա, սիրուն է լինում, ինքը իրանով արդեն Տեսեք, սիրուն է։ այս սիրուն է, իմ սարքած Հա, քո դիզայնը։ սարքածը սիրուն է։ Հիմա նեղանամ մամայիս ասեմ։ Չբողոքես մամայիդ։ Հիմա ես այս սրանցից եմ ուզում, այս տերևներից եմ ուզում ավելացնել։ Այ այն բան է, ծաղիկի բուկետներ կա բանի մեջ, կուբկիկի վրա հավաքած։ Այս մի ճյուղը, նայ տես քանի հատ ելավ։ Այ այդպես Այս սրանք սաղ կոխում են մեջերը, այս սրա ջարդած ծաղիկները, այս սրանք սաղ կոխում են մեջերը։ Ջարդված։ Բա այդպես պետք է անեն ու ավելի թանկ վաճառում։ Հա, հա, եթե ծաղիկը ինքը իրանով չփչացավ, բան չի անում։ Ծախվում է սաղ։ Ինձ թվում է կանաչը շատ է, հերիք Հա, է։ ինձ թվում է պետք չի էլ արդեն սպիտակն է պետք դնել ծաղիկները։ Բայց այն լիլիաներն էլ շատ դուրս եկավ։ Լիլիայի հոտից իմ գլուխը ցավում է, դրա համար ես չեմ վերցնում։ Շատ սիրուն էր։ Այ այտենց լիներ կակաչներ, այտենց մեծ օդ կակաչները չէ լինում։ Չկար, փոքր, շատ ոտնին։ Վարդեր կային, բայց արդեն մի օր հետո հա հաստատ թորոմելու էր այդ վարդերը։ Էմմա ջան, ինձ թվում է, էլ ոչինչ պետք չի սրան։ Սպիտակը, բայց ծաղիկները կապ։ Ծաղիկներ ունենք, ծաղկաման ունենք, մեր մի հատ էլ հավաքենք։ Մի հատ էլ։ Հա։ Լավ, հələ փորձենք։ Բավականին շատ ունենք այս բաներից, Բայց խոտերից։ էլի կարճ է։ Կարճա-կարճ կհավաքի։ Մի րոպե, մենք մի հատ էլ ունենք ծաղկաման, հեսա բերեմ ժողովուրդ։ Ահա, այս մի բուկետը առայժմ ինձ ծանր էր, պես կողմ դնենք։ Մյուսը դնենք։ Ճիշտ է։ Հա, հոտ եկավ, ես չեմ առնում, գիտես։ Ահա, այսպես։ Ճիշտ է, ծաղկամանը այդքան դուրս չի գալիս, բայց ոչինչ։ Ջան, տնավարի ասած չի հաստեղը կաղամներ միրգա։ Կաղամը սորս վիտամիններով է։ Վիտամիններով է։ Չէ, մի քիչ կտրի։ Մի քիչ կտրի։ Հեսա ես քեզ կոֆե կեփեմ։ Հեսա էսի վերջացնենք։ Ես գործս անում։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս մեկը պատրաստեցինք այսպես, բայց մի տեսակ դուներս չեկավ, անկեղծ հիմա ուզում եմ հեսա այստեղ դնել։ Ծաղիկները իհարկե մենակ։ Երևի այս կանաչներից չեմ դնի։ Ավելի լավ է այս մի ծաղկամանի մեջ լինի։ Ես մի փոքր դիզայներին ուղղեմ էլի, ավելի լավ է այստեղ խիտ լինի, տես էս էլ կարճակա։ Մեջտեղից ավելացրա, հերիք Մի հատ էլ մեջտեղից կավելացնեմ։ Էս էլ։ Ամենամեջտեղը մի հատ ավելացրա, փուջա տեղը։ Ահա։ Վերջ։ Ոնց որ սենց ավելի սիրուն եղավ։ Ինչպես կյանքում դու լրացնում ես։ Նայեք, տեսեք, ժողովուրդ։ Ասեք, որ այսպես ավելի սիրուն է, որ կանայք ավելի Համառ են։ Համառ են, հա։ Ու այդ լավ բնավորություն է։ Ուզում են, որ Այ իրենց այստեղ ուզածին դիմաց, ասեն։ այ այստեղ դիմացը սպիտակը շատ է։ Այդ մտցրա այս դրա արանքը։ Էմա ջան։ Հեսա, հեսա, մի րոպե որ կտեսնեմ, ես կտեսնեմ։ Աստեղ է իր ասում, ես ճիշտ եմ ասում։ Էս կողմն է կարանք, էս կողմն էլ է շատ սպիտակը։ Այստեղ է իր ասում։ Ես այդտեղ էի ասում, բայց այ դրանք մտցնես այդտեղ հերիք է։ Բավականին լավ, մեծ փունջ ստացվեց։ Հեսա այս սրանք չեմ թափելու իհարկե։ Հեսա կտեսնեք որտեղ եմ դնելու։ Հա, ասեք, էս էլ դնենք, թող մի քիչ գունավորը շատ լինի։ Հիմա ջրի գույնը կարմրեց։ Հիմա չգիտեմ, գնահատեք, ինչ գնահատական կտաք մեր ծաղկեփունջին։ Գեղեցիկ է, թե ոչ։ Ամեն դեպքում տրամադրություն է փոխում, ավելի հաճելի է մթնոլորտը դարձնում ու ավելի սիրուն։ Հիմա սա չեմ նետելու, հեսա ցույց տամ, թե որտեղ եմ դնելու։ Սա էլ ժողովուրդ, այս է, որ ծաղկազարդին գնել էի, բերել էի, դա է։ Հիմա այստեղ որոշել եմ այսպես, այս տերևների հետ սա էլ դնել, բայց իհարկե ջուր երևի կավելացնեմ, որ չչորանա շուտ։ Ու այսպես սիրուն թող մնա։ Սա էլ այստեղ կդնենք։ Կատալանցիների դրոշն էլ մնաց։ Լավ, դե թող մնա։ Հա, հա, ասում եմ, ասում եմ, որ մի քիչ սիրուն տեղ լինի։ Ահա։ Ասեմ այստեղ։ Այս թվում է սիրուն է ստացվել։ Հիմա ջուր լցնեմ, թող մի ինչ է, ինչքան որ մեզ կուրախացնի, թող ուրախացնի։ Ժողովուրդ ջան, ահա վերջնական տեսքը ծաղիկի։ Արդեն տեսեք ջրի գույնը կարմրեց։ Ահա, ամեն դեպքում հաճելի տրամադրություն է ստեղծում, գեղեցիկ է, աչքը շոյող է։ Սիրելիներս, այս գեղեցիկ տեսարանով էլ ուզում եմ ավարտել այսօրվա վլոգը։ Այսօր այսպիսի վլոգ ստացվեց, հուսով եմ ձեզ դուր եկավ, հավանեցիք, եթե հավանեցիք, չմոռանաք, խնդրում եմ լայքերը, դա շատ կարևոր է ինձ համար, մեզ համար։ Եվ երևի այսօր հրաժեշտ տամ մինչև մյուս վլոգ, սիրելիներս։ Ինչպես միշտ ձեզ ասում եմ, մնացեք բարյավ և խաղաղ, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Սիրում եմ ձեզ և պաչիկներ եմ ուղարկում։